Բարև ձեզ։ Այսօր շարունակում ենք մեր չիպսերի թեման, չինական չիպսեր։ Այսօր էլի ունենք 3 հատ, 3-ն է Lay's։ Օրո, չնայեցինք։ Կալմարը հայերը ոնց կլինի, չնայեցի, մոռացա նայեմ։ Ասմինոգ։ Ասմինոգ չի, կալմարը։ Ումն կալմար։ Պատրաստ ես։ Մեր մոտ էլ կատրաստ ես, քաղաքում կալմար շատ են սիրում։ Համբորցի։ Հոտը լավն է։ Ես համ չեմ առնում։ Ես համ չառա։ Ես ինչա։ Չածած կարտոֆիլի վրա։ Շատ գերա, չէ՞։ Այ երկրորդը մեր հայերին դուրս է գալ։ Գարան մսի խորոված։ Ուրեմն գարան մսով խորոված է։ Ստե գրած է հենց երիտասարդ։ Մատխաշ գարան խորոված է։ Չինական գարան խորովածը նույն մեր գարան խորովածն է երկու տարբերությամբ։ Փոքր են, չափը փոքր է, շատ sense փոքր կտորների վրա են խորոված արկում։ Երկրորդը ավելի շատ համեմում են։ Մնացածը նույն գարնն է։ Գնացինք ռո։ Գարան խորովածի հոտն է։ Ոնց ախպել։ Մամ, ցույց տուր։ Են հիշում ես որ կերանք։ Այն որ sense հայտիկների մեջ։ Չէ, սրան։ Տուրշնի գարան խորովածն է։ Բաթերը նոր լի նմանա։ Դե ի՞նչ բուտերբրոդ է սարկում ապա։ Բլինչիկով։ Հələ որ սա լավագույնն է իմ համար։ Ռոբին ի՞նչ գնահատականը տալի։ Ասացինք։ Այսինքն շատ ծածր է։ Լավ, վերջինը։ Այ վերջինը նա ի՞նչ ենք անելու, հեսա մուխա հելնելու վրեքնից։ Ամենակծու չինական հոտպոտ, չինական հոտպոտ, Չինաստանում ով եղելա գիտի երևի։ Հոտպոտը սենց սեղանի մեջտեղ ինչ-որ ամանա դրած, մեծ բուլյոնով եռացող կծու, տարբեր սնունդներ են բերում, միս լինի, եսի մաղիկներ եւ բանջարեղեն եւ այլն։ Այդ ամեն ինչը թափախում ես հոտպոտի մեջ, ուտում ես, հա, հոտպոտնա։ Սա հենց այդ հոտպոտի համով է։ Չիպսն էլ հետը կտրի ռո։ Էսի կծու ա։ Կծու չի։ Նե։ Հիասապվա, այդքան է կծուչի։ Այդքան կծուչի, ռոբ։ Են կծուի հոտնա։ Դե էտա էլի կծու, հլ ինչքան ամեն կարած։ Ուտում ենք։ Ես վաղում։ Իմ համար հաղթողը սա է։ Ուրա։ Խորովածը, դրանք ինչ ուզում եք արեք, սա իմնա։ Այս է իմսը։ Սա նա համուղն է։ Առաջինը։ Հա։ Մամս կարի մոդը մենք ցանուղա։